ամիս առնվազն ռազմական գործողությունները պետք է տևեն, իսկ հետո կարող է քաղաքացիական պատերազմի պես մի բան լինի եւ ներքին այսպիսի ճգնաժամ, բայց ամեն դեպքում մի քանի սցենար կա լավ սցենարը, որտեղ որ խոսքին Շահ Ռեզա Փահելևին գալիս է եւ իշխանություն է վերցնում այդ ցույցերի զուգահեռ եւ այլն եւ դառնում է առաջնորդ եւ Իրանը մնում է այս սահմաններում արդեն այսպիսի ժողովրդավար արևմտամետ պետություն, ինչը Հայաստանի համար շատ լավ հետևանք արդյունք կլինի։ Մյուս կողմից կա սցենար, որտեղ որ կարող է Իրանը սկսի փլուզվել, այդ դեպքում մենք իհարկե կարող ենք կանգնել այնպիսի վտանգի առջև, ինչպիսին է այսպես կոչված հարավային Ադրբեջան թեզը, որը Ադրբեջանը զարգացնում էր եւ զարգացնում է, որը նման է այդպես կոչված արևմտյան Ադրբեջանի թեզին, եւ այնտեղ գիտեք մի 20 միլիոն թուրքալեզու ադրբեջանական ծագում ունեցող քաղաքացիներ են ապրում։ Իհարկե բոլորը չէ որ այդ գաղափարին աջակցում են, շատերը իրանական պետությունն են աջակցում, բայց դա արդեն ուրիշ հարց է, կարա այդ թեման փորձի զարգանալ, ինչպես նաեւ քրդերի կողմից, բալոչների կողմից, իհարկե արաբներ կան այդտեղ սեփական օրակարգ ունեն, այսինքն Իրանը կարա էթնիկ փլուզման ճանապարհով էլ գնա, դա վատ սցենար է շատ Հայաստանի համար,